Մի հատ ինձնից մի քիչ տարիքով քույրիկ կար, 9 հատ էլ երեխա ուներ, ես էլ երիտասարդ քարոզիչ էի։ Եկավ ասեց, Պավել եղբայր, խի չեմ, էսքան լացում աղոթեմ, խի Սուրբ Հոգի չեմ ստանում։ Ասի, քուրո, մի բան ասեմ, որ չես նեղ, ասեց, չէ, ասի, հպարտ ես, Աստծուն նազանդ չես, դրա համար չես ստանում։ Ինչ ես խոսում, բան, վերջը։ Նեղացած եթում ա։ Եթում ա կռիվ ա տալի իրա մտքի հետ, բանի հետ, կռիվ ա տալի, կռիվ ա տալի։ Վերջը մեկ էլ տենում ա, որ իսկապես հպարտ ա ինքը։ Այ ասում ա, էդ եղբայրը ճիշտ էր ասում, էլի հպարտ եմ։ Էս հպարտությունից եմ սենց բաներ անում։ Վերջը սկսում ա լացել։ Ընկնում ա Աստծո ոտքերը, սկսում ա զղջալ, խոնարհվել։ Սուրբ Հոգին իջնում ա մեջ։ Հաջորդ կիրակ եկել էր պաշտամունքին, ասում էր, Պավել եղբայր, շուտ ասեիր, էլ էդ ասեիր, շուտ ասեիր, շուտ կա, շուտ հոգով, շուտ կմկրտվեի։ Դե ասեցի, ինչ անեմ, չլսեցի, չլսեցի, նեղվար գնացիր, ասի։ Իրոք, մի հատ եղբայր կար, եկել էր մեր մոտ էր, թե որտեղ էր, բա աղոթի մի հատ Սուրբ Հոգով մկրտվեմ։ Աղոթեցինք, սրտանց աղոթեցինք, տեսիլ տեսնող հոգիներ կար մեր հետ, ասեց, Պավել եղբայր, ես ամաչում եմ ասեմ, դու ասա էլ իրան, ասի, ինչ ա եղել։ Ինքը ասում ա, ուզում եմ Սուրբ Հոգի, բայց հեչ էլ չի ուզում, բացարձակ չի ուզում, աննազանդ ասեց։ Ասի, եղբայր ջան, սրտանց ուզի, որ Աստծո հոգին իջնի, տես ինչ ասում քեզ, Տերն ա խոսում էս քուրիկի միջոցով։ Լացավ, ընկավ քիթ բերնի վրա, ողբաց, Սուրբ Հոգին իջա մեջը։ Մարդիկ են եղել, տրակտորի շոֆեր են եղել։ Էն տրակտորի վերև լուկեր կա, չէ՞, որ ասում են, աղոթում ա, Հիսուս ջան, Հիսուս ջան, Հիսուս ջան, ինչ ուզում ես ելնեմ, ոտքի տակից կոխանն եմ, մինակ ինձ Սուրբ Հոգի տուր։ Վերջը, աղոթում, աղոթում, մեկ էլ միտքը գալիս, որ լուկը փակ ա, ոնց Սուրբ Հոգի կգա։ Շուտ լուկը բացում ա, լուկը բացելու, մկրտվել մեկ ալնում։ Մի հատ քույրիկ կարտոշկա մաքրելիս ալնում, լացում, ասում, Հիսուս ջան, սաղին Սուրբ Հոգի տվել, ինձ չես տվել, Հիսուս ջան։ Մեկ էլ Հիսուս ջան, Հիսուս ջան, լցում ա Սուրբ Հոգով, սկսում ա տալ լեզվով աղոթել։ Տերը տարբեր մարդկանց տարբեր կերպերով, մինակ սրտանց հնազանդվել Աստծուն, Աստծո խոսքին։ Աստված իրան հնազանդ եղողներին Սուրբ Հոգին տվավ։ Մարդը, մի օր մեկին ասեց, տենում եմ էլի, նենց բաներ ունի, որ հաշտության հարցեր կա, խնդիրներ կա, բաներ, բայց Սուրբ Հոգի ա ուզում, ասի, եղբայր էր, թե քուրիկ, չեմ հիշում, տարիներ եղել, ասեցի, փեջի տրուբի մեջ աղավնին բուն կտնի, ասեց, չի տնի։ Դե ասի, տենց էլ քո մեջ չի տնի, Սուրբ Հոգի։ Ուրիշ հետ խռով ես, այդ դրաշեն, հաշտվի, խոնարհվի, զղջա, ցածրացի, Աստված, Աստված իր հոգին իրեն հնազանդ եղողներին տալիս է։